Պարոն Սերոբյան, խնդրեմ ներկայացնել նաև ձեր պահանջը, որքանով տեղյակ եմ, դուք նաև արտաշիրում եք պահանջում։ Ես արտաշիրում եմ պահանջել ապրիլ ամսին, մինչև այս առայսօր արտաշիրում եմ չեմ եկել։ Էլի ումից պահանջել, ես այս պետության ոչ ոմանի չեմ հավատացել, որովհետև լրիվ սատին վրա հիմնված ոչ ոմանը չեմ ցանկանում, նույնիսկ կարողանեմ ծնունդ տունս էլ ծախեմ, թողեմ գնամ ես երկրից, այդ ամնացել, ուրիշ ոչ ոման։ Եթե ստի երկիր ա, ստի երկրում մարդ ինչքան կարա ապրել, ինչև երբ պնդիսենց աշկները սողոմով խիրպչեն, ստով առաջ տանեն իրանց գործին։ Ձեր որդուանուն ազգանունը կասեք եւ որ տեղ է ծառայել։ Շմավան Սերոբյան, 5-րդ պաշտպանական մարտակերտ։ Համեն մի քանի ամիս է մնացել ծառայել շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Thank you.